Մեր խոշոր բնակավայրերում քվեարկության մասնակցության ցուցանիշը առանձին ըստ բնակավայրերի եւ այսպես Երևանը ես արդեն ներկայացրեցի, Աշտարակ քաղաք, Աշտարակ 56,903 ընտրելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 34,554 քաղաքացիներ, մասնակցության տոկոսը կազմել է 60,72%։ Ապարան, Ապարանում 18,241 ընտրական իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 12,015-ը, տոկոսային արտահայտման 65,87%-ը ընտրողների մասնակցել է քվեարկությանը։ Թալինում 27,336 քաղաքացի է իրավունք ունեցել քվեարկելու, քվեարկությանը մասնակցել են 17,632 քաղաքացիներ, տոկոսային արտահայտման 64,50%։ Արարատ քաղաքում 30,524 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 19,020-ը, 62,31% տոկոսային արտահայտման մասնակցությամբ։ Արտաշատ քաղաքում 79,978 ընտրական ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 46,835 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 58,56։ Մասիսում 69,494 ընտրական իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 40,917 ընտրող, 58,88% մասնակցությամբ։ Վեդիում մեր ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմել է 38,555, որոնցից քվեարկությանը մասնակցել են 24,132-ը, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 62,59%։ Արաքս համայնքում 19,807 ընտրական իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 11,109 ընտրողներ, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 56,09%։ Արմավիրում 47,239 քաղաքացիներ են ունեցել ընտրական իրավունք, նրանցից քվեարկությանը մասնակցել են 27,640 մեր քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ քվեարկությունը կազմել է 56,39%։ Բաղրամյանում 12,654 քվեարկության իրավունք ունեցող մեր քաղաքացիներից մասնակցել են քվեարկությանը 7,497 քաղաքացի, մասնակցությունը կազմել է 59,25%։ Մեծամորում 55,590 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 31,049, մասնակցությունը այստեղ տոկոսային արտահայտմամբ կազմել է 55,85։ Վաղարշապատում 69,546 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 37,973 մեր քաղաքացիներ, այստեղ քվեարկության մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 54,60%։ Փարաքարում 21,250 ընտրելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 11,906 մեր քաղաքացիներ, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 56,03%։ Գավառում 42,919 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 21,765 մեր քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 50,71%։ Ճամբարակ 11,486 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 7,484-ը, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 65,16%։ Մարտունի 62129 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկել են 30642-ը, տոկոսային արտահայտմամբ 49.32% է կազմել մասնակցությունը։ Սևանում 32031 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 19521-ը եւ տոկոսային արտահայտությամբ կազմել է մասնակցությունը 60.94%։ Վարդենիսում 29289 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 17702-ը։ Մասնակցությունը կազմել է տոկոսային արտահայտմամբ 60.44%։ Ալավերդիում քվեարկելու իրավունք ունեցել են 30335 ընտրողներ, որոնցից քվեարկել են 18711-ը, մասնակցությունը կազմել է 61.68%։ Սպիտակում քվեարկելու իրավունք ունեցել են մեր քաղաքացիներից 30218 ընտրողներ, որոնցից քվեարկել են 17249, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 57.08%։ Ստեփանավանում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմել է 13077, իսկ քվեարկությանը մասնակցել են 7567 քաղաքացիներ, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 57.86%։ Վանաձորում քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 93791, որոնցից քվեարկությանը մասնակցել են 53933 մեր քաղաքացիներ, այստեղ մասնակցությունը կազմել է 57.50%։ Տաշիրում 19052 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակցել են 11113-ը, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 58.33%։ Աբովյանում 65878 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից ընտրությանին մասնակցել են 39881-ը, մասնակցությունը կազմել է տոկոսային արտահայտման 60.54։ Հրազդանում 48041 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 29737-ը, մասնակցությունը կազմել է 69.90%։ Նաիրի 30408 ընտրելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 18524-ը, մասնակցությունը կազմել է 60.92%։ Նոր Հաճնում 24750 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 15406 ընտրողներ, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 62.25%։ Չարենցավանում 28275 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 17346 քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է այստեղ 61.35%։ Ախուրյանում 31566 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկել են 18512-ը, մասնակցությունը կազմել է 58.65%։ Անի 15958 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկել են 9602 քաղաքացիներ, մասնակցությունը կազմել է 60.17%։ Արթիկ համայնքում քվեարկելու իրավունք են ունեցել 37111 ընտրողներ, որոնցից քվեարկությանը մասնակցել են 22855-ը կամ 61.59%։ Գյումրիում 108313 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 56445 ընտրող, մասնակցությունը կազմել է 52,11%։ Գորիսում 22,857 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 14,489 ընտրողներ, մասնակցությունը կազմել է 63,39%։ Կապանում 33,981 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 23,166 մեր քաղաքացիներ, տոկոսային արտահայտությամբ մասնակցություն կազմել է 68,17%։ Սիսիանում քվեարկությանը մասնակցել են, ավելի ճիշտ, քվեարկության իրավունք ունեցել են 24,808 ընտրողներ, մասնակցել են 16,295 մեր քաղաքացիներ եւ տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 65,68%։ Եղեգնաձորում 14,931 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկել են 8,911 մեր քաղաքացիներ, քվեարկության տոկոսային արտահայտությունը կազմել է 59,68%։ Բերդ 23,868 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկել են 14,529, իսկ տոկոսային արտահայտմամբ դա կազմել է 60,87%։ Դիլիջան։ Դիլիջանում քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 19,449, նրանցից քվեարկել են 11,654-ը, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը Դիլիջանում կազմել է 59,92%։ Իջևանում քվեարկելու իրավունք ունեցել են 35,096 ընտրողներ, նրանցից քվեարկությանը մասնակցել են 23,385 քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ Իջևանում մասնակցությունը կազմել է 66,63%։ Նոյեմբերյանում քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 25,021, քվեարկությանը մասնակցել են 16,011-ը, տոկոսային արտահայտմամբ քվեարկության մասնակցության արտահայտությունը եղել է 63,99%։